Բանկերյան պատմությունից հայտնի է, որ գրչով հայրենիք հետ չեն բերում կամ հողեր հետ չեն բերում։ Դուք եղել եք ռազմարտունաբերության կոմիտեի նախագահ։ Ինչ է արվում այդ մասով, քաղաքականությունը ինչպիսին է ռազմարտունաբերությունը զարգացնելու առումով։ Այսօր ռազմարտունաբերության ոլորտում ականատես ենք լինում քանդող գործողությունների, անգործության ավելի շուտ, առաջին հերթին եւ երկրորդ հերթին քանդող գործողությունների, որովհետեւ այն ինչ այսօրվա կառավարությունը հայտարարել է իր ռազմավարություններով, իր ծրագրերով, ուղղակի բացահայտ կերպով չեն իրականացնում, մի բան էլ դրանով պարծենում են իրենց կատարողականի ելույթների ժամանակ։ Ռազմարտունաբերության ոլորտում լիազոր մարմինները իրենց լիազորությունները ուղղակի կերպով խախտել են, իրենց պարտականություններից հրաժարվել են, կենտրոնացած են մի քանի, այսպես ասած, PR գործողությունների վրա, բայց հասարակ բան ասեմ, ռազմարտունաբերության զարգացման բյուջեն 5 տարի է թերակատարվում է ահռելի տոկոսով, ասենք ոչ թե 10-20%-ով, այլ 70-80%-ով զարգացման բյուջեն թերակատարվում է ու լավ ասցիք գրչով հետ չեն բերում, սրով են հետ բերում, մենք պետք է ուժի գործոն դառնանք էլի, որպեսզի մեր հաղթանակները, որ մայիսի 9-ով նշում ենք, հետ բերենք այդ հաղթանակները, մեզնից խլած հաղթանակները պետք է հետ բերենք։ Ասիկ, որ մոտավորապես 80%-ով թերակատարվում է ռազմարտունաբերության բյուջեի պլանը, ինչը չի արվում եւ ով է դրա պատասխանատու։ Դե զարգացման բյուջեի մասին եմ խոսում, զարգացման համար ուղիղ պատասխանատու կա, դա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունն է եւ ռազմարտունաբերության կոմիտեն, որոնք, չգիտեմ, տասնյակ միլիոնավոր դոլարներ բյուջեով նախատեսված, դրանից ծախսում են 10-20%-ը արդեն 5 տարուց ավել է։ Եվ դա ուղիղ պարտականություն է, ոչ թե հայեցողական է բյուջեն, պետք է հասկանանք, հա, մենք անընդհատ կարծում ենք, որ լավ բյուջեով մի բան գրեցին, տարվա ընթացքում ինչ ուզես, ինչ ձևով ուզես կփոխեն, բայց 2024 թվականի սեպտեմբերին ռազմարտունաբերության զարգացման բյուջեից հանել կեսը եւ ուղղել, ասենք, պարեկների աշխատավարձերին կամ չգիտեմ եւ այլ տարատեսակ երկրորդային ծախսերի, դա կարծեմ որ ուղիղ հանցագործություն երկրի նկատմամբ։ Բա այս պայմաններում ինչպես են պատրաստվում Հայաստանի խաղաղություն բերել, որի մասին Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, այսօր էլ իր ուղերձում է ասել պաշտոնական։ Դե այդպիսի խաղաղություն չի լինում։ Չկա խաղաղություն, եթե դու ուժի գործոն չես։ Խաղաղությունը ուժերի բալանսով է կազմվում եւ կազմակերպվում։ Չլինի ուժերի բալանս, չլինի ուժ մեր կողմից, չի լինի խաղաղություն։ Մենք պետք է լինենք ուժի գործոն, մենք պետք է լինենք դիմացի այն ուժը, որի վրա կվախենանք կրակել։ Այս տեմպերով հնարավոր է դառնալ ուժի։ Այս իշխանությամբ հնարավոր չէ։ Այս իշխանությունը մեր թուլությունն է ապահովում, ոչ թե ուժը։ Դուք այս իշխանության ժամանակ եղել եք կոմիտեի նախագահ, ամեն դեպքում ինչ խոչընդոտների եք հանդիպել, արդյոք որևէ ճնշումներ եղել են կամ այլ գործոններ, որոնք խանգարել են զարգացնել ռազմարտունաբերությունը։ Դե իմ պաշտոնավարման ժամանակը համընկավ այն կառավարչական քաոսի հետ 2019 թվականին, երբ որ ընտրությունից հետո երկար ժամանակ չէր կազմակերպվում կառավարությունը, համարյա կես տարի չունեինք կառավարություն, եթե հիշում եք, կառավարության կառուցվածքի ու գործունեության մասին օրենքը ընդունվեց 2019 թվականի մայիսին, ԲՏԱ նախարարությունը այդ ժամանակ կազմակերպվեց, ռազմարտունաբերության կոմիտեն, այսպես պաշտպանության նախարարությունից տեղափոխվում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ենթակայության տակ, եւ այդ ընթացքում խոչընդոտները սկսած բյուրոկրատական, վերջացած քաղաքական խոչընդոտներից ամեն ինչին ականատես եմ եղել, թե ինչպես կառավարության նիստերի դահլիճում մի բան ասում էին, մի ուրիշ բան անում էին։ Ականատես եմ եղել, թե ինչպես գլխավոր շտաբպետը այն ժամանակվա հայտարարում էր, որ ինչ պետք է առնենք, բայց պատերազմի ժամանակ ես իմ չարած ոչ միայն կոմիտեի նախագահ եմ եղել, այս իշխանության ժամանակ, այլ նաև առաջնագծում մարտիկ եմ եղել, հավաքրածիկ եմ ծառայել 20 թվականի պատերազմի ժամանակ։ Տեսել եմ այն միջոցների բացակայությունը, որ ասում էին եւ երաշխավորում էին, որ ինչքան պետք է ունենք։ Անձամբ ականատես եմ եղել բարձր մակարդակի ստախոսության հանցագործության։